Մարդու միտքը մարդկային գոյության ամենաբարձր արժեքներից մեկն է։ Այն ոչ միայն գիտելիքի աղբյուր է, այլև ստեղծում վերլուծություն և որոշումների կայացման հիմքը։ Միտքը գործում է որպես ներքին շարժիչ ուժ, որը ձևավորում է մեր պատկերացումները աշխարհի մասին և ուղղորդում մեր վարքը։ Լոգիկան, որպես մտածողության կարգավորող մեխանիզմ, ապահովում է մտքի կառուցվածքային և հետևողական զարգացումը։ Այն թույլ է տալիս տարբերել ճշմարտությունը սխալից, գտնել պատճառահետևանքային կապերը և կառուցել հիմնավորված եզրակացությունը։ Առանց լոգիկայի միտքը կմնա անկազմակերպ և անկանոն, իսկ առանց մտքի լոգիկան կդառնա դատարկ ձև։ Մարդու մտքին և լոգիկայի ներդաշնակությունը ստեղծում է գիտելիքի և իմաստության հիմքը։ Երբ մենք սովորում ենք մտածել տրամաբանական, մենք ոչ միայն լուծում ենք խնդիրները, այլև զարգացնում ենք մեր ներքին աշխարհը, դառնալով ավելի գիտակից և պատասխանատու։